խոշոր միավորը արհեստական չի կարող լինել։ Կան, ես գիտեմ, որ հիմա քաղաքական դաշտում տարբեր կուսակցություններ իրար հետ բանակցում են, միայն ողջունում եմ դա։ Բայց խնդիր կա ձայներ նաև փոշիացնելու։ Ես ենթադրում եմ, որ մարդիկ նաև այդ պատասխանատվությունը զգում են և փորձում են, գնում են խոշորացման։ Այո, կա, բայց իմ տպավորությամբ երեք աշխատող միավորը կարող են բավական ասենց համոզիչ միասին հաղթանակ կրել այս ընտրությունների ժամանակ։ Տեսականորեն եք ասում երեք Նայր, ես դա տեսնում էի տեսականորեն մի 6 ամիս առաջ։ Տեսնում էի տեսականորեն, նույնիսկ տեսնում էի, թե ինչ դիրքավորմամբ էր դա կարող լինել։ Հիմա մեկը բնական ձևով եղավ։ Մեկը բնական ձևով եղավ։ Ես կարծում եմ, իմ տպավորությամբ լինելու են եւս մի քանի միավորումներ, միանալու են, փորձելու են ավելի միավորված մասնակցել ընտրություններին, որից մեկը, այսպես ասենք, առավելություն է ստանալու մյուսների հանդեպ։ Ես չգիտեմ ով է լինելու։ Մեկը եղավ, նկատում եք մեր ձևով շարժման։ Այո, հա, Սամվել Կարապետյան։